այս երեկո կփառավորենք մեր Աստծուն, որ այս սերդոտյան արիցը մեզի ընծայեց, եւ ուզենք այս երեկոն սկսիլ աղոտկով թիմել Աստծո, որ Սուրբ Հոգի առաջնորդությունը մեզի հետ լա։ Աղոթենք։ Փառավորյալ Աստված, մեր սիրելի երկնավոր Հայրը, օրվան վաղճանին մեզ միադեղ կհավաքես, որպեսի մեր հոգիները շինես, զորացնես, մեզի սորվեցնես թասեր, որոնք գրնանք կիրարգել մեր արորյային եկեղեցական գյանքի մեջ։ Փառքուդանք քեզի, որ դու մեր դերն ես, մեր Աստվածն ես, գաղութենք ով դեր, որ ներկայությամբ առաջնորդես այս պահը, մեր մտքերը գարավարես, կետրոնացնես, եւ վերին իմաստություն շնորես, որպեսի խոսքիդ սերդողությունը փոլորիսալ հասկնալի լա։ Քեզի կհանցնվենք եւ քեզի կհանցնենք այս սերդողության պահը, Հիսուսի անունով, ամեն։ Երրորդ գլուխն է, որ այսօր պիտի սերդենք, երեք համարներ ուզեմ կարդալ, Նեհեմիայի գիրքն է երրորդ գլուխ։ Ու մեծ քահանան Եղիասիպ եւ անոր քահանա եղբայրները ելան ու ոչխարած թուրը շինեցին, անոնք զանիգա նվիրեցին եւ անոր փեղգերը գանգնեցին, ու զանիգա մինչև Մեյայի աշտարակը, մինչև Անանիելի աշտարակը նվիրեցին, եւ անորքով Երիխովի մարդիկը շինեցին, անոնց քով Իմրի որդին Զաքուր շինեց, եւ ցգանց թուրը Սենայի որդիները շինեցին, անոնք զանիգա շինեցին, ու անոր փեղգերը, փագանքը ու նիքերը անցուցին։ Դեր օրտեսով խոսքին ընթերցումը, Նեհեմիա որպես հոգևոր առաջնորդ գտի մաքրավեր մեծ մարդահրավերմը, բայց ինք որպես հոգևոր առաջնորդ մեծ հավատք ուներ, եւ այդ մեծ հավատքը մեծ Աստծո վրա է։ Մեր արորիայի մեջ ամեն մեկս խորելու մտածելու ենք, արդյոք մեր հավատքը մեծ Աստծո վրա է, ոչ թե մեզի համար Աստված մեր արորիայի անցութարձերում մեզ վերիվայրումներ ունի եւ վերիվայրումներով գշարունակե։ Մեծ առաջնորդ լալով, Նեհեմիան շատ քիչ պիտի գարենար իրականացնել, եթե չունենար նվիրված անձեր, որոնք օգնեցին բարիսպը շինելու։ Նեհեմիան այն խոնարհությունով կործեց, որ վայել է հոգևոր առաջնորդին, եւ բոլոր բադիվը ժողովուրդին տվավ։ Չորրորդ գլխում 6-րդ համարը գսե, բարիսպը շինեցինք, ժողովուրդը կործելու սիրտ ուներ,
Գիտեք այսօրվա առօրյայի մեջ ընդհանրապես մարդ նույնիսկ հոգևոր շրջանակներու մեջ երբ փամը կգադարվի, գիրակորձվի, ամիջապես այդ իր անձին կվերակրե։ Եվ այսօրալ եկեղեցական առաջնորդները միշտ ունենալու են խոնարհությունը, թե դերոջը թաշտի մեջ զարայությունը հավաքական աշխատանք է։ Մեկ հոգիով կարելի չէ իրականացնել։ Եվ երբ կսերդենք այս երրորդ գլուխը, անիկա մեզի կսորվեցնե սկսպունքներ, որոնք այսօր ալ գիրարգելի են եկեղեցական կյանքի մեջ։ Ուրեմն ամեն մեկս այս երրորդ գլուխեն սորվելիք ունինք։ Սկսելու համար ինչ էր աշխատանքի նպատակը, ինչ է մեզ մե ամեն մեկուն եկեղեցի մեջ ծառայության նպատակը։ Եվ այսօր պատասխանեն գախում ունի, թե մենք ինչպես կաշխատենք կամ ինչպես կծառայենք։ Նեհեմիայի համար գլխավոր միտքը, գլխավոր նպատակը Աստծո փառքն է։ Եվ եթե այսօրալ եկեղեցիներու մեջ հավատացյալ քույր եղբայրներ բոլորս ալ մեկ նպատակ ունենանք, եւ մեր նպատակը ըլլա զասված փառավորել, ահա այն ադեն մենք կգտնվինք շիդակ ճամփում մեջ եւ կծառայենք շիդակ նպատակին։ Ուրեմն գրնան գսել, որ Նեհեմիա մեկ բանով հետաքրքրված էր. Աստծո փառքը, որ Աստծո անունը փառավորվի, այդ էր իր միակ փափակը, նպատակը, որ Աստծո անունը փառավորվի։ Չեմ գիտեր, թե որքան պատմութենեն կամ աշխարհակրութենեն դեղյակենք, պետք է ասենք, որ Երուսաղեմի շուրջը շատ այլասկիներ գային, որոնք թշտամի էին Աստծո ժողովրդին, հրյաներուն։ Սակայն մյուս կողմեյալ հրյաները իրենց մայրաքաղաքով, Երուսաղեմով գհբարդանային։ Սամոս 48:2 գսե, քեղեցիկ փարսությունով բոլոր երկրի ուրախությունը։ Հիմա եթե հրյաները այսպիսի քովասանք եւ արդահայդություն ունին իրենց քաղաքին համար, շուրջը եղող հեթանոս ժողովուրդները ծաղրանքով կմոդենան իրենց, եթե այս կան քովելի է ձեր քաղաքը, ինչու ավերակ վիճակի մեջ է, ինչու բարիսպի բադերը փլած են և ինչու թրները այրած են։ Եվ ձևով նման արդահայդությունը ծաղրանք է ժողովուրդին և ծաղրանք է այն Աստծուն, որ այդ ժողովուրդը կբաշտե։ Ասված Աստծո խոսքը մեզի կվգայե, որ ասված Սիոնի թրները սիրած է։ Եթե ասված սիրած է Սիոնի թրները, ուրեմն ինչու փլատակ է։ Եթե պատկերը քիչ փոխենք, այսօր
եկեղեցին։ Թուրսը եղողներ, անոնք որ հավատքի մեջ չեն, հաջախ ձաղրանքով կամ անարքանքով կմոդենան, ասելով որ ինչ կա այս գիտության թարում մեջ, ամեն մարդ վայելքի զվարճության ավելին ունենալու նպատակներ կհետապնդե, սակայն թուք Աստծո մը կհավատաք, որ չերևիր։ Մանավանդ, եթե հավատացյալ մը հիվանդանա, հավատացյալ մը գարոդության մեջ ըլլա, արհամարանքով գսեն, ուր է ձեր Աստվածը, թող բժշկե, թող հայթայթե, թող դա։ Աշխարհի մոդեցումը այդպիսին է։ Նաև եկեղեցին ակնարկելով գսեն, եկեղեցին զորություն չունի, ինչու եկեղեցի ես պետք է երթամ կամ դեղական եկեղեցիմը պետք է պատկանիմ։ Այս բոլոր բացասական երևույթներուն առջև հուսամ ամեն մեկս կրնանք քաչորեն ասել, որ ինչ որ գնենք Աստծո փառքին համար է։ Եվ Աստված դարբեր մարդիկ, դարբեր կարողություններով գարնե և գործածե իր թագավորության հարաճացման համար, ինչպես պիտի տեսնենք այս գլխում մեջ, տարբեր մարդիկ եկան աշխատելու, եկան ծառայելու, տարբեր թասագարկի մարդիկ, իշխաններ եկան, քահանաներ եկան, գիներ եկան, բարձ մարդիկ եկան, հերույեն մարդիկ ճամփորդեցին և եկան, որպեսի այդ ծառայությունը կատարեն։ Եվ ձևով մը գրնանք նշանապան առնել Հիսուսի այն աղոտքը, որում մեջ հիշեց, ով Հայր, ես քեզ փառավորեցի երկրի վրա, քորձը, որ ինձի դված է իր, վերջացուցի։ Ասիկա քրիստոնյական ծառայության քաչալերով ուժմն է, թե Աստված մեզ մե ամեն մեկուն երբ կանչած է ըլլալու հավատացյալ, նաև մեզի վստահած է քործմը, որ միայն թուն, միայն ես, ինչ որ է մեր բաժինը, գրնանք կատարել և իրականացնել։ Ընդունին կամ ոչ, Աստված բոլոր իր արյունով ձախու արնվածներուն, քույրեր, եղբայրներ, դարեց երդասարդ, բոլորի սալ գանչածե, բոլորի սալ քործելու, ծառայելու արիթմը շնորհած է։ Եմ մենք այդ ծառայությունը հավատարմությամբ և խոնարհությամբ կատարելու ենք։ Երկու արժանիքներ երևնալու են մեր կյանքերում մեջ՝ խոնարհություն և հավատարմություն։ Ասոնք կփնորոշեն մեր ծառայության ցևը և ցևով մը կթարգմանեն, որ դվյալ քույրը, եղբայրը, դվյալ խումբը, անոնք գործեն, գաշխատին միայն ու միայն
աստծո փառքին համար։ Անշուշտ բադերը շինելը եւ թռները զետեղելը միևնույն ժամանակ ժողովրդին բնակիչներուն համար ապահովություն է։ Բամը Երևագայե, որ քուդունդ իմ դունս թուր չունենա։ Շադեր իրենց թռները անպայման պետք է գղբեն, որ ապահովս կան։ Ուրեմն այս թռներու շինարարական քորձը փլած բադերը վերագանքնելը, այո, ծառայություն էր, սակայն այս ծառայությունը նաև ապահովություն եւ պաշտպանություն էր ժողովրդին, որովհետեւ անոնք շրջապատված էին թշնամիներով։ Ուրեմն մինչև հիմա տեսանք աշխատանքին նպատակը։ Աշխատանքին նպատակը Աստծո անունը փառավորել է։ Հոգչեթե որքան երկար, որքան դկնաճան ամեն մեկ քույր կամ եղբայր գաշխատի Աստծո թագավորության մեջ, միահեծան մեկ նպատակ ունենալու ենք բոլորս, եւ այդ Աստծո փառքն է։ Երկրորդ գլխավոր գետը, որ գսորվինք այս գլուխեն, այս աշխատանքին գերբը եւ կամ ծևը։ Նեհեմիա այնպիսի առաջնորդ մներ, որ գծրակրեր աշխատանքը, եւ մենք գրնանք այս օրինագին հետևիլ։ Այսինքն աշխատանք մը սկսել է առաջ, պետք է ծրակրավորված լա, պետք է ծևել ու չափել, որպեսի գարենանք քիտնալ ով ինչ միտնե եւ արդյոք բիդի գարենանք կլուխանել։ Այդ խիստ կարևոր է եկեղեցական ծառայության համար։ Չեմ գիտեր, թե եթե գարտացիկ ահագին անուններ գա այս գլխու մեջ, 38 անուններ հիշված են եւ 42 դարբեր խումբեր հայտնի են։ Անշուշտ այս բոլոր 38 անուններու եւ 42 դարբեր խումբերու գողքին դագավին գային անհատներ, որոնց անունները չէ հիշված, որոնք խորձեցին եւ իրենց աշխատանքը կարեւոր էր։ Երբ կորինթացիներու նամակը գգարտանք առաջին գլխուն, 12-րդ եւ 14-րդ գլուխները, այդտեղ Պողոս Արաքյալ հետաքրական օրեն Քրիստոնյաները գնոմանցնե մարդումը մարմինին դարբեր անդամներուն։ Մեկը գրնա ասել, որ իմ մարմինիս այս կամ այդ անդամը այդքանալ կարևոր չէ։ Ամեն մեկ անդամ իր ուրույն դեղը եւ թերը ունի, որ մեր մարմինի մեկ մասն է։ Այդպես ալ ամեն մեկ ծառայող, ամեն մեկ աշխատող իր հատուկ թերը, ծևը, գերբը ունի ծառայելու։ Աստվածագն գալեր, որ մեկ անձը եկեղեցվո կյանքի մեջ ամեն բան ընե։ Անոր համար կգանչե քույրեր, եղբայրներ, դարբեր արժանիքներով, դարբեր կարողություններով, որպեսի բոլորը սալ մեր բոլոր չանքերը, կարողությունները, Աստծո դված շնորհները ի սպաս տնենք իր թագավորության
եւ եկեղեցի հարաճացման համար։ Ուրեմն, մեկը չգրնարսել, որ ես այդ կանալ կարևոր չեմ։ Բոլորս ալ այնպիսի բաժիններ ունինք կատարելիք, որ ուրիշ մեկը պիտի չգրնա կատարել։ Դերը ինձի դված է որոշ առաքելությունը, եւ ես այդ բաժինը կատարելու եմ, երկու բան հիշեցինք, խոնարհությամբ եւ հավատարմությամբ։ Խոնարհությամբ եւ հավատարմությամբ։ Ժողովուրդը, աշխատողները այս մեծ կորձը գրցան գլուխանել, որովհետև նույն առաջնորդին այս պարակային Նեմյայի հնազանդեցան, եւ իրենց աչքերը սևերած էին նույն նպատակագետին վրա, եւ միասին աշխատեցան միահամուր Աստծո փառքին համար։ Այս աշխատանքի մեջ ոչ թուրսի թշնամիները եւ ոչ այլ ներքին դժվարությունները արգելք եղան, եւ իրենք ուղութենեն շեղեցին իրենց, այլ փոլորնալ միահամուր առանց վախնալու թշնամիներեն եւ առանց մեծնելու ներքին դժվարությունները, ամեն մեկը իր բաժինը լավակուն գերբով գադարեց։ Այս գլխում մեջ շինել փարը 6 անգամ կործածված է, իսկ նորոգել փարը 35 անգամ։ Նորոգել կնշանակե ավելի զորավոր եւ ավելի հաստատուն ընել։ Տեք մեր գյանքերը, հոգևոր գյանքերը միշտ նորոգության պետք ունին, որպեսզի ամեն ադեն ավելի զորավոր, ավելի հաստատուն հավատացյալներ ըլանք։ Երորդ, դարբեր մարդիկ աշխատանքի մեջ, երբ ծանոթանանք այս դարբեր մարդոց, որոնք հիշված են անուններով այս գլխում մեջ, պիտի ասենք, որ ճիշտ ներկա օրերու եկեղեցին նման է։ Բարակաները կփոխվին, սակայն մարդկային բնությունը նույնը կմնա։ Աստված ամեն մարդիկ կգործածե այս գլուխը, գհիշեցնե մեզի իշխաններ, քահանաներ, այրեր, գիներ, հադուկ մասնակիցած անձեր իրենց աշխատանքի մեջ։ Նաև քաղաքեն թուրս մարդեր, որոնք եկան, ամենուն դեղ գար, ամենուն խորձ գար։ Գսորվինք, որ առաջնորդները օրինակ պետք է լան։ Եվ այստեղ առաջին համարի մեջ Եղիասի քահանան է, մեծ քահանագս է, այսինքն անիգա քահանայաբետն է։ Հետաքրական օրեն, երբ քահանաներ գծարայեն, քանի որ իրենք մեկտի թրված են Աստծո ծառայության մեջ, իրենց ծառայությունը հադուկ է, հադուկ է այն իմաստով, որ իրենք ընդրված են, նշանակված են Աստծո ծառայության համար։ Սակայն այս մեծ քահանան Եղիասիպը, թեև սկսպական շրջանին գտեսնենք, որ ուրիշ քահանաներու հետ քաչալերվեցան, բայց քիչ ժամանակ ետք Եղիասիպ շեղեցավ
Եվ թշտամին հետ միացավ եւ սկսավ արգել կլալ եւ թշվառություն տալ շինարարական այս սուրբ գործին։ Հետաքրական է, վստահ եմ, որ բոլորս ալ կոց գիտենք նոր գդագարանի մեջ մեզի Աստծո խոսքը գսորվեցնե, թե ուդենք եւ թե խմենք եւ թե ինչ որ ընենք Աստծո փառքին համար։ Բայց եթե գնայիս այս տխրահրճակ քանայաբեդին Եղիասիպին, անիգա քիչ մտրական թիրք մոդեցում ցույց տվավ, բայց շուտով հերացավ, հագարագեցավ եւ դժվարություն տվավ։ Ասոնք Եղիասիպ եւ ուրիշ քահանաներ իրենց աշխատանքը սկսան եւ իրենց աշխատանքը սկսան ողջարած թռնեն։ Քիչ մեջ մի դինայինք, որ Երուսաղեմ քաղաքը 10 թռներ ուներ։ Ամեն մեկ թուրը դարբեր իմաստով, դարբեր նպատակով թռված Աստծո ծրագրին համաձայն։ Ոչխարած թուրը, այսինքն այդ թռնեն ոչխարները պետք է մտնեին։ Եվ գիտենք, որ հրյական գրոնի մեջ զոհը մեծ կարևոր դեղ ուներ, այդ ոչխարներեն շատեր քահանաներուն պիտի ներկայացվեին եւ անոնք զոհ ըլլային։ Ոչխարած թուրը մեզի հավատացյալներուս գհիշեցնե եւ պետք է հիշեցնե Աստծո քարը, մեր փրկիչը դեր Հիսուս Քրիստոս։ Անիգա ոչխարի գերբարանքով, ոչխարի փոլոր արժանիքներով եղավ այն անձը, որ պատրաստ եղավ զոհվելու, որպեսի մեր մեղքերը վերցնե։ Հիշեցի եւ գրգին գիշեմ, թշվախտաբար շատեր, շատ հոգևոր առաջնորդներ իրենց գոչումին հավատարիմ չեն լար։ Եվ այս քանայաբեդը, Եղիասիպը մեկ բացասական օրինակ մնե։ Իր գոչումին հավատարիմ չշարունակեց լալ եւ այդպես այս շինարարական վերագանքումի գործին մեծապես դժվարություն պատճառեց։ Ոմանք, ասենք որ առաջնորդները պետք է օրինակը լան, երկրորդ, ոմանք պիտի չաշխատին։ Չես կրնար ստիպել, որ բոլոր աշխատին։ Չէ, դերոջը դան մեջ աշխատանքը, ինչպես այդ օրերուն Բարիսպի շինարարությունը, թռներուն նորոգությունը, բոլորնալ պետք է լար սիրահոշար ինքնագամ ծառայություններ։ Ոմանք շաշխատեցան։ Ոմանք 11-12 մղոն հերավորութենեն եգան, թեկուս անոնց մե մեկներ, թեկուսացիկ, որպես բար ժողովուրդ եգան եւ աշխատեցան, բայց ոչ անոնց ազնվականները, ոչ անոնց առաջնորդները։ Երիքովեն ալ եգան մարդիկ աշխատելու։ Ուրեմն գտեսնենք, որ ոմանք չաշխատեցան, ոմանք ցևով մը հերու կմնան ծառայելու կործեն եւ անցնապես կհավատան, որ ծառայությունն է, որ մեզ կքեղեցկացնե, ծառայությունն է, որ մեզ քովքովի գբերե։ Պետք է
դերոջը եկեղեցի մեջ զարայող քույրեր եղբայրներ քիտնան եւ ընդունին որ իրենց ունեցած հետաքրքրություններեն ավելի քերիվեր լալույե դերոջը եկեղեցին զարայությունը ես կրնամ շատ հետաքրություններ ունենալ եւ ինձ ինքս զբաղ ծեվացնել բայց որպես հավատացյալ Իմ ցանկիս մեջ առաջտագարկը լալույ է դերոջը թակավորությունը եւ այդ ծարայությունը միշտ նախաբադիվ լալույ է իմ ցանկիս մեջ Ոմանք ավելի աշխատեցան Եթե 11-րդ, 19-րդ, 21-րդ եւ 24-րդ համարներուն նայինք Շադեր ուրախ էին, որ որոշ ժամանակ աշխատեցան, վերջը կորձիկները վարձրին, որովհետև իրենց աշխատանքը վերջացած է։ Բայց այս խումբը, որ գուզեր աշխատիլ, ոյև է ձևով հոգնություն չեր ճանչնար։ Բավարար չեր սեբեր, որ Ուրիշներու ըրածին չափ եսալ ըրի գփավե որքան ադեն որ աստված իրենց ուժ գուդար իրենք պատրաստ էին շարնագելու այդ ծարայությունը եւ աշխատանքը ոմանք գսե իրենց տանը խովը աշխատեցան հոգչեթե ուր գաշխատիս դերոջը ճաշտի մեջ Կոլորնալ աշխատանք է։ Անգլերենով խոս մգա որ գսե հայերենով գպացադրեմ վերջը If you clean in front of your house all the streets will be clean։ Եթե ամեն մեկը իր տանը արջևը մաքրե, բոլոր փողոցները մաքուր կլան։ Ուրեմն խում մգար, որոնք Իրենց դունին շուրջը, իրենց տանը մոտ եղող բարիսպը սկսան իրենք պատասխանատուն առնել եւ այդ բարիսպը շինել եւ նորոգել։ Երևակայեցեք, որ այսօր Ամերիկայի մեջ ամեն մեկ մարդ իր տանը, իր ապրած շրջանին ամիջական Շուրջը մաքրե։ Ամենտեղ մաքուր գլա։ Ոչ մեկտեղ աղդոտ կմնա։ Ուրեմն պետք է ընդունենք եւ խոստվանենք, որ հոգեոր ցանկի մաքրությունը գսկսի դունեն։ Գսկսի իմ ցանկես։ Եթե իմ ցանկս մաքուր չէ, շուրջս մաքրած եմ, ինչ իմաստ ունի։ Երբեմն գայցելես տուներ գտեսնես որ կարծես թե դանդիգին չի գա։ Երբեմն գայցելես տուներ գտեսնես որ անկամ մաքուր է կարծես թե փնագիտ չի գա։ Եվ մենք պետք է գարենանք որպես հավատացյալներ մեր ցանկը հոգևոր ցանկը մաքուր լա։ Եմ մեր շրջապատնալ մաքրելու յեդեվե Միդիլա Հետաքրական օրեն երբ գնայինք 20-րդ համարին այդտեղ անունը հիշված է Եվ գսե Փարուկ Փութով նորոգեց Այսինքն հավելյալ ախորժակ կար հավելյալ նվիրում կար Ոյև է մեգու անունին Չէ հիշադակված այս փութով նորոգելը այսինքն սրդան ծրավ չտանտաղեցավ աջաբարեց ընելու չորրորդ բաժինը աշխատանքին վայրն է Նեմյան ծրակրված աշխատել Հետևաբար
ամեն բան թասավորեց, աշխարհանքի վայրերը պատրաստեց։ Եվ ինչպես սկիզբը տեսանք, սկսավ ոչխարած թռնել։ Եվ հաջորդող դարբեր համարներու մեջ պիտի տեսնենք, պիտի նկատենք դարբեր թռներ։ Ինչու համար ծրագրեց, ինչու համար քորձը բաժնեց, որպեսզի այս բոլոր աշխատանքին արձանագրությունը ըլլա և արձանագրությունը բահվի։ Հիմա պիտի տեսեք, թե ինչ է անոր կարևորությունը։ Պետք է հիշեմ և պետք է գիտնանք, որ ամեն մեկս վերստին ծննդյան փորձառության են ետք, ինչ որ ըրաձենք և ինչ որ գնենք, վերը կարձանագրվի, որովհետև անոր հիման վրա վարձադրություն պիտի առնենք։ Փամը չկա, որ գանդեսվի, փամը չկա, որ ասիգա այդքանալ նշանակալից, այդքանալ կարևոր, այդքանալ գենսական, այդքանալ երևելի ծառայությունը չէ, չի գա։ Ամեն ծառայություն, հոգչեթե մեկը թուրին առջև կգենա, մեկը աղբերը կհավաքե, մեկը քարոզը կուտա, բոլորիս էլ ծառայությունը դերը նկատի կառնե և կարձանագրե ամեն բան, որովհետև վերջ-վերջո վարձադրություն մգա, որ մեզի կսպասե։ Ուրեմն, աշխատանքը սկսավ ոչխարած թռնեն։ Ասիգա դաջարին մոտ, ամենամոտ թուրն էր։ Եվ քիչ առաջ հիշեցի, թե որովհետև ոչխարները գլխավորապար ինչ-որ դաջար պիտի փերվեին և զոհ պիտի մատուցվեին, այդ թռնեն կմտնեին, ուրեմն դաջարի մոտ պետք է լար այդ թուրը։ Աշխատանքը սկսավ այդ դեղեն։ Երկրորդը ցգանց թուրն է, այսին ցուգի թուրն է։ Ոչխարի թրան արևմուտքը։ Եվ որ սկիզբը գարտացինք, այս երկու թռներու միջև Մեյայի աշտարակը և Անանայելի աշտարակը գար։ Աշտարակը, գիտենք, որ աշտարակները բարձր գլային և քաղաքի պաշտպանության համար։ Ուրեմն այս երկու թռներու միջև երկու աշտարակներ գար և այդտեղը բահակներ գային, որոնք կհսկեին։ Երորդ, հին թուրը, քաղաքին հյուսիսային կողմը։ Չորրորդ, ծորի թուրը։ Գիշեք առաջին գլխում մեջ հոն էր, որ Նեհեմիա սկսավ քննել, նայել, թե ինչ պետք էր գան, ինչ կրնա ընել, որպեսի բարիսպը և թռները շինե։ Այս ծորի թուրը մեզի կհիշեցնե, որ ամեն քրիստոնյա իր կյանքի մեջ ծորի թուր պետք է ունենա։ Այսինքն, Աստված հագարակ կգենա հբարտներուն, բայց Աստված խոնարներուն շնորհ կուտա։ Ծորը խոնարհության նշան է այստեղ։ Հաջորդ թուրը աղբի թուրն է։ Գիտեք, մենք մեր աղբերը խոշոր ամաններու մեջ կտնենք և փողոցը մայթի ծայրը և աղբավակ ընկերությունները գուկան կդանին։ Այն ադեն նման ընկերություններ չգար։ Ուրեմն բոլոր Երուսաղեմի բնակիչները իրենց աղբը այդ թռնեն թուրս
gnedein. Եվ վերջնալ, որբեսի որևէ հիվանդություն չկա, այդ աղբը գայրեին, աղբի ծուր։ Եվ աղբի թրան բավական մոտ էր սելովամի ավազանը, ուր որ այդ երկար դարիներու հիվանդ անդամալույծը, որ չեր գրնար ինձինքը չուրը նետել, Հիսուս եկավ և հրաշ կատարեց։ Ուրեն սելովամի ավազանը այդ աղբի թրանը մոտ էր։ Հաջորդը աղբյուրի թուրն է, արևելյան կողմը, աղբյուրի թուրը մեզի հավատացյալներուս կհիշեցնե Աստծո հոգին, Աստծո Սուրբ հոգին, որ գուքա մեզի կթարմացնե, կզորացնե, կմաքրե։ Աղբյուրի թուրեն ետքը գուքա չուրի թուրը, այս թրանքովի բադերը նորոգվեցան, ոյև է արձադակրություն չգա ուր գհիշվի, որ այս թուրնալ այրած էր գամ նորոգության բետք ուներ։ Այնպես կերև, որ այս թուրը հաստատ մնացած է և միայն գողքի բադերն է, որ նորոգության բետք ունեցան։ Եվ չուրը մեզի գհիշեցնե Աստծո խոսքը, Աստծո խոսքը նորոգության բետք չունի, Աստծո խոսքը այն օրերեն, որ արձանագրված է, այն օրերեն, որ արդասանված է, մինչև այսօր հաստատ է նորոգվելու և փոխվելու բետք չունի, այն Աստվածաշունչը, որ կգործածես երկար դարիներու ընթացքին, նույն Աստվածաշունչը շադեր և շադեր գործածած են։ Աբա ծիերու թուրը գա 28-րդ համարի մեջ, չուրի թրան Հիսուսն է, հինգ դագարանի մեջ երբ կգարտանք Սողոմոն իմաստունի գյանքը, կտեսնենք, որ անիգա Եգիպտոսեն ծիեր ներածեց պաշտպանության համար։ Ծիու թուրը կհիշեցնե, թե հավատացյալին գյանքը, քրիստոնյային գյանքը միշտ պատերազմի գյանք է։ Չարը սատանան և չար մարդիկ կհարցագին, և ես և թուն այնքան զինված պետք ելնանք դերոջը խոսքովը, որ գարենանք դերոջը խոսքին համեմատ մարդնչիլ և պատրաստը լալ պատերազմելու։ Եվ ապա գուքա արևելյան թուրը։ Ավանդություն մգսե, որ ձաղգազարդին Հիսուս այս թրնեն է, որ Երուսաղեմ մտավ։ Բայց 16-րդ թարուն այս թուրին առջևը քարեր բադեցին և այս թուրը կոց է։ Եվ հիմա, եթե Երուսաղեմ երթակ, գտեսնեք, որ այս թրանը առջևը քարերով բադ հյուսված է։ Մեկ բան իրողություն է, որ դեր Հիսուս Քրիստոս, մեր Մեսիան, այս թրնեն Երուսաղեմ պիտի մտնե։ Ուրեմն արևելյան թուրը գգենա որպես եգող Հիսուս Քրիստոսի, եգող Մեսիայի մուտքի թուրը թեպի Երուսաղեմ։ Եվ վերջին թուրը Մատգաթի թուրն է, 31-րդ համար։ Հիսուս արևելյան կողմն է, Հիսուս արևելյան կողմը Երուսաղեմի ամենեն դգար անգիններ։
Անոր համարը որ զինվորները փանագը գլխավորապար գետրոնացած գլային այդտեղ ուր որ դգարը փանագը այդտեղ գետրոնանա որովհետև գուզե արքել կլալ ոևեցևով թշնամիի մուտնելուն ուրեմն Եվ եթե վերջին համարին նայենք, կտեսնենք, որ Նեհեմիայի դերեկությունը գվերջանա ոչ առած ծուրով։ Հոն սկսա և հոնալ գվերջանա։ Եվ կհարցնենք ինչու։ Որովհետև հրեաները իրենց Messian Mejatei. Vorun vorbes hegevan, aisor hrya jogovurt zoh chuni, dajar chuni, yev kahanaytun chuni. Zrgvatz e ait koloren, vorovedev yev der Isus yegav irek merjetsin. Anor hamare vor գդարաբին մեկ մարդու կորչ չէ այս բոլորը գազմագերբել, շինել, բադերը քարտացնել, թրներ նորոգել, սակայն Նեհեմիայի առաջնորդությամբ և ժողովրդի գործակցությամբ իրականացավ. Այսօր ամեն մեկ հավատացյալ դերմը, բետմը լեցնելու համար գեցած է։ Ամեն մեկս դերմը գա, որ պետք է լեցնենք, թիրկմը գա, որ պետք է գրավենք, Աստված այդպես նշանակած է մեզ, եկեղեցի մեջ, միասին աշխատելով, կորձը, օրը միասին պիտի վերջացնենք։ Ուրեմն, որքան ալևոր կյանք ունենք, կորց մգա, բարդականություն մգա, պատասխանություն մգա, որ քեզի և ինձի կսպասեն։ Ուրեմն, արդյուն ընլանք և մեր լավակույնը դադարենք սադարելով եկեղեցի հարորդյանը։ Եվ այսպես կավարդենք երրորդ գլուխը։ Եթե դերը գեմեզի կյանք չնորե, եգո երեք շաբթի չորրորդ գլուխը կսերդենք, և գտաճալեր եմ, որ եթե ժամանակ կսերձեք, գարձալ Սեր Գողոդյան տալ առաջ։ Աղոթենք։ Երկամոր հայր շնորհակալ եղանք, որ այսօր թեև հին թեքմը, հին բակությունը, Երուսաղեմի բաբերու վերաշինությունը, թրներու նորոգությունը, անոնց միջոցով մեզի թասեր սորվեցուցին։ Շնորե, որ ամեն մեկս ուշիմ աշագետները մանք, արնենք մեր բաժինը և խոնարությամբ և հավադարգությամբ գարենանք կատարել։ Քեզի գնայինք, քեզի գնայինք մեր հոգևոր վերելքին համար, երանքին համար, աջման համար, նվիրումին համար, քեզի գնայինք մեր ֆիզիկական առողջության համար, քեզի գնայինք մեր միջական պետքերուն համար, քեզի գնայինք մեր ընտանեկան պետքերուն համար։ Դաղոթենք մեր ընտանիքներու շրջանակներեն ներս եղած անհավատարիմ ոչ քրիստոնյա անհատներուն համար, դաղոթենք ովքեր, որ ամեն մեկուն այցել ես, անոնք որ բժշկության պետք ունին, բժշկես, մխիթարության մխիթարես, և բոլորսալ քաջալեր ես, որ ետ մեր ծերքը մաջին վրա թրած են, ետ չնային,
այլ նաև մեր հավատքի առաջնորդին եւ գադարողին։ Եվ միայն ու միայն անոր վայել է Փառք Դավիթ եւ զորություն այսօր եւ հավիտյանս։ Գաղութենք մեր դերոջը Փառքին համար։ Ամեն։